Բանը վստիրելի հայրենակիցներ, հուսով եմ ձայնս լավ ալսվում։ Ուրեմն մի երկու վերլուծություն անենք եւ հետեւություններ անենք, ինչ որ կատարվեց 3 Երևանում, այսինքն այսօր առավոտյան Երևանում։ Ուրեմն Սերժ Սարգսյանը դավադրաբար եկավ հաթաթա տվեց ժողովրդին, բայց թե հանկարծ խելոք չմնաք, նորից մարտի 1-ի մանելու ու դրանով հաստատեց, որ մարտի 1-ի կազմակերպիչը ինքն է։ Այսինքն ինքը իրեն խոստովանություն կատարեց։ Սա միջազգային ասպարեզում պետք է արդեն դատապարտվի, ուստի Սփյուռքը պետք է անմիջապես սկսի նամակներով դիմել բոլոր միջազգային կազմակերպություններին, որպեսզի ձերբակալվի այս տերորիստը, այս մարդու իրավունքների դեմ ոչրագործը, քանի որ ինքը արդեն ինքնախոստովանությամբ հայտարարեց, որ մարտի 1-ը կազմակերպվել է իր ձեռքով։ Իդեպ, մեր ազատամարտիկներից այստեղ նշեց, որ այսօրվա Նիկոլ Փաշինյանի ձերբակալությունը կատարվել է մի ոստիկանի միջոցով, որի նկարը ես դրել եմ իմեջում, նա նույն ինքը մարտի 1-ի սպանող քիլլերներից մեկն է աԵղել։ Այն մյուսը, որին սատկացրեցին ՊՊԾ-ում սասնացրել տղաները, երկրորդ քիլլերն էր մարտի 1-ին, սատկեց գնաց դժոխք։ Հիմա տեսնենք ում հերթնա։ Հիմա ինչա կատարվում այսօր։ Կատարվում է այն, որ ժողովուրդը չի հանգստանալու։ Սրանք դուրս են եկել ձնարբուկի դեմ, ուզում են ձնարբուկ կանգնացնեն։ Խեղտելու ենք, թաղելու ենք մենք ձեզ այդ ձնարբուկի մեջ։ Դուք ձեր խուժանով, ձեր լափամանից լափող այդ խուժաններով գողական են, կներեք արտացած բոզական են, ինչ են, չգիտեմ, բայց դուք չեք կանալու այս ժողովրդին կանգնացնեք։ Դուք հերիքա խաղանեք Սփյուռքի հետ։ Ուրեմն ես դիմում եմ Հայաստանի հայրենակիցներին, որպեսզի ցույցերը շատ խաղաղ լինեն։ Այս Աննասունը ուզում է երկիրը զորք մցնի, չանեք, չտաք իրանց այդ հնարավորությունը։ Մոցոր ասել է Նիկոլ Փաշինյանը, ամեն ինչ արվում է շատ խաղաղ, գալիս են ձերբակալելու, թող ձերբակալեն, տանեն, քանիսին պիտի տանեն, 500-ին, 1000-ին, 10000-ին, քանիսին պիտի տանեն, տեղ չեն ունենալու, բոլորին ստիպած բաց են թողելու։ Աշխատեք դուք ամեն մեկդ ոնց որ Նիկոլ Փաշինյանն ասեց, առաջնորդը դու ես առաջնորդը, դու ես, ես եմ, մնացածը բոլոր Սփյուռքում, ով որ կային 7 տարեկան երեխեքից միջև այսօր 90 տարեկան ծերունիները, բոլորս առաջնորդ ենք։ Ոնց որ արել ենք ցանցային, ամենտեղ անկարգություն, սրանք պետք է չաշխատեն, սրանք պարալիզացված պետք է մնան, սրանք ուզում են վերացնեն այս ապստամբությունը միջև 24-ը, որտեվ 24-ին գալու երած վերջը, որտեվ Հայաստանից տարբեր կողմերից գալիս են հյուրեր, գալիս են Սփյուռքից լիքը ժողովուրդ, սրանք արդեն չեն կար այդի կանգնացնեն։ Ուրեմն սրանց պետք է միջև 2 օր ժողովուրդ, ով որ մոտիկ ապրում, Վրաստանի հայեր, Պարսկաստանի հայեր, Ռուսաստանի հայեր, Ուկրաինայի հայեր, ովքեր մոտիկ եք ապրում, գնացեք, տոմսեր առեք, ավտոներով, ավտոարշավներով, ճանապարհին մարդկանց հավաքելով, ոնց որ Նիկոլն արեց, դուրս եկավ գյուղերով, մարզերով, սաղին հավաքելով գնաց Հայաստան, հելեք Եվրոպայից, Ռուսաստանից, ՍՆԳ-ի սաղ քաղաքներից, ավտոարշավներով, դրեք ավտոներով, գնացեք Հայաստան, տեսեք ոնց չեն թողում, հելեք վեկալեք այդ տամոժնյան, փակեք, ոնց որ այսօր վրացական սահմանը փակեր, փակեք Պարսկաստանի միջպետական բոլոր ճանապարհները, մեծ աղմուկ անեք, ամբողջ աշխարհը պետք է խոսա սրա մասին, Սփյուռքում ոտի հելեք, Վաշինգտոն, Նյու Յորք, Սիեթլ, Բոստոն, բոլոր հայությունը, կազմակերպեք գրուպներ, գնացեք Վաշինգտոն DC-ի նստածույց նստեք, գնացեք նստեք նստածույց, բոլորդ ձեր թեկուզ մի հայ, մի համայնքում, եթե մի հատ հայ եք, հենց գնացեք նստածույց, պահանջեք ժուրնալիստերին, որ գան ու լսեն ձեր պահանջները։ Այսօր Ամերիկան բոլոր ստեյթներով պիտի ոտի կանգնի, այսօր ժամը 5-ին Գլենդելում մենք ավտոարշավ ունենք, հրավիրում ենք բոլորը մասնակցեն, հանդիպում ենք Կոլորադոյի Ջոնսի մոտ ժամը 5-ին, եկեք մասնակցեք ժամը 7-ին Glendale City Hall, այնքան մարդ պետք է լինի տեղ, որ ճանապարհները փակվի, զանգեք 7-ին, Channel 7-ը, Channel 11-ը, Channel 2-ը, Channel 9-ը, արդեն 11-ից ասել են, որ գալու են Channel 11-ից, այնքան մարդ պիտի լինի տեղ, որ Թրամփը մեր ձենը Վաշինգտոն լսի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, 1915 գորացողներ, որ հեսա հելնելու եկել երկորից գորակ, սուկը հավերժը, երբ պայքար չկա, մենք հոն լացկան ազգ չենք, արա, հելեք ոտի, հելեք մենակ լացում եք, վայ մեզ կոտորեցին, տո հիմա են կոտորում, հելեք ոտի, էլ չասեք, որ դուք երիտասարդություն եք ներկայացնում, եթե դուք այսօր հելակ 1915 գորացիք չասեցիք, քայլարա մերժիր Սերժին, եթե դուք ձեր երիտասարդական կազմակերպությունները այսօր
չկանգնեցիք Հայաստանի երիտասարդության կողքը, ուրեմն դուք վտարվելու եք մեր coming day-ից։ Մենք ձեզ բոյկոտ ենք անելու ձեր բոլոր ցույցերով։ Եթե գնալու եք ապրիլի 24-ին այդ իրանց կազմակերպած ցույցին, գնացեք ձեր միկրոֆոններով ու բոխանակ ասեք 1915 never again, գոռացեք քայլ արա մերժի Սերժին։ Պետքա սրա հախից գանք ժողովուրդ։ Սրան մենք սփյուրքը պատի սրան ոչնչացնի։ Հելեք ոտի սրան ժողովրդին, հայ ժողովրդին քիչ քանակի համար դրել են ասենց խորտակում են։ Մենք պետք է չհանձնվենք։ Ժողովուրդ ոտի դուխով, չկանգնեք, չկանգնեք ոչ մի պարագայում։ Էսի արդեն ադրբեջանցիներին հավաքում սամանի վրա, որ մեր զինվորն են նորից կոտորի։ Նույնիսկ պետք է սփյուրքով լացուկոս դնենք, վայ մեր զինվորներին կոտորեցին, ընկնեք փող հավաքեք, հիմա արեք ձեր քայլը։ Հելեք գնացեք Հայաստան։ Պատկերացրեք, ապրիլի 1-ից 4-ն է։ Պատկերացրեք, թուրքը հարձակվել է Հայաստանի սահմանի վրա։ Ոնց 4 օրում հելակ հասակնդե։ Հայ, այտենց հասեք Հայաստան։ Հիմա թուրքը Երևանի մեջ է, խուժանի տեսքով, բոզական գողականների տեսքով, ՀԿ-ականների տեսքով, բոլորիս ոստիկանների, կարմիր դեպների տեսքով։ Թուրք են դրանք, թուրք, հելեք գնացեք Հայաստան։ Դրանք ներում չունեն, ոչ մեկը ներում չունեն։ Մենք եթե չանենք մեր քայլը, այսօր սփյուրքը կտրվելու է իր արմատներից, այսօր մեզ ոչնչացնելու են, մենք կորելու ենք որպես ազգ, այսօր մեր ազգի ճակատագրական պահնա։ Մատիջո Չիբուրաշկա, մատիջո Լիլիպուտ, դու լսի քեզ ինչ եմ ասում Սերժիկ, դու դժոխք ու վառվելու ես, է վառվելու ես կնգատ աղջիկ քեքի թորներիդ հետ, սաղ ազգը անիծում է քեզ, 7 պորտ անից կպնի քեզ, ոչ մեկդ դու գնդակը հարվելու ես, խոսքս հիշի, դու դավաճան հայվան, հերիք եղավ իստող։ Ուրեմն գլենդելի հայություն, այսօր ժամը 5-ին ավտոարշավ Կոլորադոյի Ջոնսի մոտից, ժամը 7-ին Գլենդել Սիթի Հոլ, մի մարդու պես զանգում եք բոլորին, հրավիրում եք ձեր ընկերներին, ձեր բարեկամներին, այսօր մի գնացեք ծնուտ կնունք հարսանիք, բոլորդ եկեք Գլենդել Սիթի Հոլ, եւ այսօր միչեւ այդ կազմակերպություն ին, ես հիմա համարները կդնեմ այս վիդեոյի վերևը, զանգեք ասեք թող գան նկարահանեն, մենք պետքա սրա մասին մեծ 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 աղմուկ բարձրացնենք, հելեք կանգնեք ձեր հայատներում, ձեր փողոցներում 20 հոգով, 30 հոգով, իտեղկատվություն տվեք, կանչեք ֆտուներով կարակ ձեր քաղաքներից, նորթ Հոլիվուդ, Բրբենք, Վալենսիա, ես չգիտեմ, լրիվ հայկական քաղաքներ, ձեր ավտոներով նստեցեք ժողովրդին, բերեք այսօր Գլենդել Սիթի, այսօր գետվեք, ամեն մեկը տարաշնորթեք, խումբ հավաքեք, գնացեք նստեք Սակրամենտո նստացույցի, գնացեք նստեք Վաշինգտոն Դի.Սի նստացույցի, գնացեք Ադամ Շիֆի օֆիսի առաջ նստեք նստացույցի, հացադուլարեք, այս հարցը պետք է ինձ աղմուկ բարձրացնի, որ ոչ մեկ այլևս չկարողանա մի հատ հայի մաս կպնի, հերիք այս մազգի սարունը թափեք, հերիք, սփյուրքը արդեն այսպես կուշտա։